Լրություն դարձուն։ Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, եւ այսպես ուրեմն մշտական հանձնաժողովների նախագահների քվեարկության արդյունքները հետեւյալն են։ Գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Սիսակ Գաբրիելյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեաթերթում առկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավել է ճանաչվել 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Սիսակ Գաբրիելյան, կողմ 71, դեմ 29։ Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Նարեկ Զեյնալյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը։ Քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավել է ճանաչվել 0։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Նարեկ Զեյնալյան, կողմ 72, դեմ 30։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Թագուհի Թովմասյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր չկա, Թագուհի Թովմասյան, կողմ 60, դեմ 42։ Ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վահե Ղալումյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվել է 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վահե Ղալումյան, կողմ 74, դեմ 26։ Ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Արմեն Գևորգյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից մասնակցել են 102-ը, քվեաթերթում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր 0։ Արմեն Գևորգյան, կողմ 62, դեմ 40։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Գևորգ Պապոյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր 2։ Գևորգ Պապոյան, կողմ 70, դեմ 30։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վահե Հակոբյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվել է 0։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վահե Հակոբյան, կողմ 59, դեմ 43։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Անդրանիկ Քոչարյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր ճանաչվել է 1-ը, Անդրանիկ Քոչարյան, կողմ 70, դեմ 31։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վլադիմիր Վարդանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր ճանաչվել է 1-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վլադիմիր Վարդանյան, կողմ 71, դեմ 30։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Էդուարդ Աղաջանյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից մասնակցել են 102-ը, քվեաթուփում առկա էր 102 քվեաթերթիկ, անվավեր 0։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Էդուարդ Աղաջանյան, կողմ 72, դեմ 30։ Ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հերիքնաս Տիգրանյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից մասնակցել են քվեարկությանը 102-ը,
Քվյաթուփում արկա էր 102 քվյաթ հերթիկ, անվավեր չկա, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հերիկնաս Տիգրանյան, կողմ 71 դեմ 31. Եվ ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Արման Եղոյանի թեկնածությունը, 107 պատգամավորներից մասնակցել են 102-ը, քվյաթուփում արկա էր 102 քվյաթ հերթիկ, անվավեր 0, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արման Եղոյան, կողմ 71 դեմ 31. Շնորհակալություն, պարոն Բաբայան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, և այսպիսով աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Հերիկնաս Տիգրանյանը, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Նարեկ Զեյնալյանը, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը, գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը, Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Արման Եղոյանը, Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Թաքուի Թոմասյանը, Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Անդրանիկ Քոչյանը, Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը, Տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Արմեն Գևորգյանը, Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Վահե Ղալումյանը, Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Վահե Հակոբյանը, Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ է ընտրվել պատգամավոր Գևորգ Պապոյանը։ Արգելի պատգամավորներ, բոլորիս անունից շնորհավորում եմ նորընտիր հանձնաժողովի նախագահներին և բեղուն աշխատանք եմ ցանկանում։ Խնդրում եմ խմբակցությունների ղեկավարներին ներկայացնել իրենց անդամներին մշտական հանձնաժողովների կազմում ընդգրկվելու համար։ Քանի որ արդեն ձևավորվել են խմբակցությունները և ընտրվել են հանձնաժողովների նախագահները, կարող ենք ձևավորել նաև ազգային ժողովի խորհուրդը։ Տեղեկացնեմ, որ ազգային ժողովի խորհրդի կազմում ընդգրկվելու համար ԿՊ խմբակցությունը ներկայացրել է Հայկ Կոնջուրյանին, Հայաստան խմբակցությունը Սեյրան Օհանյանին, իսկ պատիվ ունեմ խմբակցությունը Հայկ Մամիջանյանին։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սամանդրական օրենքի 33-րդ հոդվածի 7-րդ կետի համաձայն մշտական հանձնաժողովների նախագահների ընտրությունների հարցը սպառելով ավարտում են նաև առաջին նստաշրջանի ամենօրյա նիստերը։ Մեր օրակարգում մնացել է կառավարության գործունեության ծրագրին հավանություն տալու մասին հարցը, որին կանադառնանք միայն նոր կազմավորված կառավարության կողմից գործունեության ծրագիրը ներկայացնելուց հետո և լրացուցիչ կհայտարենք օրվա մասին։ Նիստն ավարտվեց, շնորհակալություն, միջնորդ հանդիպում։